1940 թվականին մեծ բանաստեղծի ծննդյան 70 ամյակի արթիվ Հայաստանի կառավարությունը որոշում է ընդունում Իսահակյանին առանձնատուն նվիրաբերել։ Շենքը կառուցվել է Բաղրամյան փողոցային զուգահեռ Գողտրիկ ու Խաղաղ Պլիխանով, ներկայումս Զարուբյան փողոցում։ Իսահակյանի ցանկությամբ սրբատաշ սև տուֆով։ Սկզբից ևեթ որոշված էր, որ տունը իր արտաքին տեսքով պետք է հիշեցներ հայկական մատուռ՝ Եռանկյունի գմբեթով և մուտք գավիթով։ 1946 թվականի վերջից Իսահակյանն իր ընտանիքով բնակություն է հաստատում այդ տանը։ Բանաստեղծի մահից հետո որոշում է ընդունվում առանձնատունը վերածել տուն-թանգարանի։ Շենքը ենթարկվում է մասնակի փոփոխությունների, համաձայնեցվելով թանգարանային պահանջներին։ 1963 թվականի հոկտեմբերի 31-ին հանդիսավոր պայմաններում տեղի է ունենում տուն-թանգարանի բացումը։ Ճիշտ է, այս տանը գրողն ապրել է իր կյանքի վերջին 10 տարին, սակայն այստեղ է ամփոփված նրա ողջ կյանքը։ Իսահակյանի տուն-թանգարանը, կարծում եմ, մեր մայրաքաղաքի թանգարաններով հարուստ քաղաքի լավագույն թանգարաններից մեկն է։ Լավագույն և հետաքրքիր է նրանով, որ այս հարկի տակ այս տանը ապրել է վարպետը, ապրել է իր կյանքի վերջի 10 տարիները։ Կարող եմ վստահաբար ասել, նաև վերջի 20 տարիների իմ այստեղ աշխատելու փորձը նկատի ունենալով, որ դարձել է մայրաքաղաքի սիրված օջախներից, մշակութային օջախներից մեկը, և այն միշտ մարդաշատ է եղել, միշտ դուրը բաց է եղել, և առանձնանում է իր և նկարագրով, և բովանդակությամբ թանգարանների եղած շարքում։ Ավետիք Իսահակյանը ծնվել է 1875 թվականի հոկտեմբերի 17-ին Ալեքսանդրապոլ քաղաքում։ Նրա պապը, Նիկողայոս Իսահակյանը, ծագումով Պատմական Հայաստանի Բայազետ քաղաքից էր, իսկ հայրը, Սահակը, արդեն Գյումրիի ծնունդ էր։ Մայրը, Ալմաստ Խլտճյանը, Ղարսից էր հարս եկել։ Այնպես որ բանաստեղծն իրեն միշտ համարել է բնիկ գյումրեցի, ավելի ճիշտ Անիի քաղաքացի։ Յուրաքանչյուր մեծ բանաստեղծի կյանքը մի յուրօրինակ ստեղծագործություն է, Իսահակյանինը նույնպես։ Նրա կյանքն անցել է օտար երկինքների տակ։ Նա եղել է այն առանցքը, որի շուրջը կենտրոնացել է հայոց հոգևոր կյանքը, թե դրսում, թե ներսում։ Իսահակյանը նշանավորել է բուն ազգայինը թե արվեստում և թե քաղաքականության մեջ, դարձել է ազգի խորհրդանիշ, որն արտահայտվել է մեկ բառով՝ վարպետ։ Իսահակյանի կյանքը ռոմանտիկ բանաստեղծի կյանքի դասական օրինակ է։ Ըմբոստ ինքնիշխան անհատ, որ դեռևս 16 տարեկանից մասնակցել է Էջմիածնի ճեմարանի ուսանողական խռովություններին, ապա ուսանելու նպատակով Գերմանիա մեկնած բանաստեղծը գործուն մասնակցություն է ունեցել այնտեղ ծավալվող ազգային ազատագրական շարժմանը և 21 տարին չբոլորած առաջին անգամ բանտարկվել Երևանի բերդում։ 1898 թվականին աքսորվել է Օդեսա։ Վտարանդիություն հայրենիքից, շուրջ 20 տարի օտարության մեջ, ընդվզում հասարակության դեմ, քաղաքական իդեալի մշտական որոնումներ, հուսախապություններ ու հաղթանակ։ Բանաստեղծի հայրենասիրական գործունեությունը ստիպում է նրան անցնել ծանր փորձությունների միջով։ Թիֆլիսի ցարական ժանդարմերիան սկսած Երևանյան բանտարկությունից և Օդեսայի աքսորից կրնկակող հետևում էր Իսահակյանի յուրաքանչյուր քայլին, հարմար առիթ էր որոնում նրան ձերբակալելու համար։ Եվ ահա 1908 թվականի դեկտեմբերին Թիֆլիսում իթիվս 160 հայ մտավորականների ձերբակալվում է նաև Իսահակյանը։ Խուսափելով հալածանքներից 1911 թվականին մեկնում է արտասահման։ Երկար տարիներ ապրելով տարբեր երկրներում, Թուրքիայում, Ֆրանսիայում, Շվեյցարիայում, Ավստրիայում և Իտալիայում, 1936 թվականին վերջնականապես վերադառնում է Սովետական Հայաստան։
Հայաստանի թանգարանների նախագիծը ներկայացնում են հայ մշակույթի զարգացման համահայկական հիմնադրամը եւ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը։ Թանգարանի առաջին հարկում է գտնվում հյուրասենյակը։ Այստեղ էր ընդունում բանաստեղծն իր հյուրերին։ Անց էին կացվում գրական հավաքույտներ ու խնջույքներ։ Վարպետը իր մշտական տեղն ուներ սեղանի շուրջը։ Նա նստում էր վերին գլխի բազկաթոռին։ Սենյակի զարդը Սասունցի Դավիթ նշանավոր գորգն է, հայ գորգարվեստի լավագույն նմուշներից մեկը, որ Հայաստանի կառավարությունը նվիրել է նրա ծննդյան 65 ամյակի առիթով։ Հյուրասենյակի գեղանկարներն ու արվեստի մյուս գործերը հեղինակների նվերներն են վարպետին։ Մարտիրոս Սարյանի Իսահակյանի դիմանկարը, Գևորգ Բաշինջաղյանի Էջմիածնի վանքի լճակը, Փանոս Թերլեմեզյանի Հայ աղջնակի դիմանկարը, շատ ուրիշ հեղինակների կտավներ եւ Իսահակյանի 80 ամյակի առիթով Մատենադարանի նվիրած Հմայակ Հակոբյանի նատյուրմորտը, որը ժամանակին պատկանել է Խրիմյան հայրիկին։ Այստեղ հյուրընկալվել են շատ նշանավոր մարդիկ, որոնք լինելով Երևանում իրենց պարտքն են համարել հանդիպել Իսահակյանին։ Դեռևս 1916 թվականին ռուս նշանավոր բանաստեղծ Ալեքսանդր Բլոկը նրա մասին գրել է. Իսահակյանն առաջնակարգ բանաստեղծ է, թերևս այսպիսի պայծառ ու անմիջական տաղանդ այժմ չկա ամբողջ Եվրոպայում։ Այն զգացողությունը, որ այս տունը մարդու մեջ մխրտվել է ոչ թե որպես թանգարան, այլ որպես Իսահակյանի ապրած տուն, իսկ տվյալ դեպքում իմ համար որպես հարազատ տուն, ասեմ, որ ասենք թե Երևանում, թե Արտասահմանում, որտեղ լինեմ, ասենք երբեմն մարդ տեսնում է իր հարազատ տունը, իր բնակարանը, բայց ես տեսնում եմ, արդեն մինչև 18 տարեկան եմ ապրել, 40 տարեց ավել արդեն ուրիշ տանն եմ ապրում, բայց ես միշտ բոլոր իմ երազներում որպես տուն, հայրական տուն տեսել եմ այս Ավետիք Իսահակյանի Պլեխանով 32 տունը։ Այս հարկում է գտնվում նաև գրողի աշխատասենյակը։ Այստեղ այցելուն տեսնում է Իսահակյանի հնորյա գրասեղանը, նրա համար հատուկ պատրաստված բազմոցը։ Գրասեղանին բանաստեղծի սիրած հեղինակների գրքերն ու հարազատների լուսանկարներն են եւ անձնական իրերը՝ գրիչ, ակնոց, թազբե, աղջնակը եւ եղնիկը քանդակը եւ մարմարե փոքրիկ կտորներ Ակրոպոլիսից։ Այստեղ են ստեղծվել Իսահակյանի վերջին բանաստեղծությունները՝ «Ամեն ինչ ունայն, երազանցավոր, ավիկին», «Անին նվիրված ախ ինչքան, ինչքան կուզեի լինել» բանաստեղծությունը, ինչպես նաև հիշատակարանի մի շարք գրառումներ։ Տուն թանգարանի հպարտությունն է բանաստեղծի անձնական գրադարանը։ Ընդհանրապես վարպետը սիրում էր կարդալ աշխարհի մեծերին բնագրերով, և նրա գրադարանում կան մեծ թվով օտարալեզու գրքեր. Ռուսերեն, ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն։ Ամեն թանգարան հարուստ է իր յուրահատուկ հավաքածուներով։ Եթե նկարիչի թանգարան դեռ նկարներ, գրողի թանգարան բնականաբար առաջերտեն դա նրա ձեռագրերն են եւ գրքերը։ Այս տեսակետից Իսահակյանի թանգարանի գրադարանը շատ հարուստ է, որովհետև նա պարունակում է մոտ, ճիշտ ասած, մոտ 6000 օրինակ գիրք, որոնց հիմնական գրակշռող մասը դա գրքեր են Ավետիք Իսահակյանի գրքերի անձնական հավաքածուից։ Իսահակյանը 1921 թվականի գարնանից տեղափոխվել է Վենետիկ։ Պատճառը նա բացատրել է ավելի քան պարզ։ Այստեղ կարող էր օգտվել Սուրբ Ղազարի Մխիթարյան միաբանության գրադարանից և բացի այդ կարող էր որդուն հայկական կրթություն տալ Մուրադ Ռաֆայելյան դպրոցում։
Վարպետը սիրում էր առանձնանալ եւ աշխատել մինչեւ ուշ գիշեր։ Երբ օգնում էր, դուրս էր գալիս պատշգամբ ու մի փոքր հանգստանում։ Բանաստեղծը սիրում էր իր այգին, որտեղից նայում էր բնության փոփոխվող պատկերներին, զմայլվում նրա հավիտենականության խորհրդով։ Այգում ստվերոտ ծառերի ներքո տեղադրված է ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի նախագծած տուֆակերտ նստարանը, որ վարպետին իր 80-ամյակի արդիվ նվիրել են հայ ճարտարապետները։ Բանաստեղծի 100-ամյակի նախորեին տեղադրվել է քանդակագործ Նիկողայոս Նիկողոսյանի կերտած Իսահակյանի բրոնզաձույլ կիսանդրին եւ Նորայր Կարքանյանի նախագծած տուֆակերտ հուշապատը։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությանը, ծրագրի հովանավոր Սանկտ Պետերբուրգ կահույքի սրահին, պաշտոնական գործընկեր Արարատ բանկին եւ ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասելին։ Թանգարանի հուշային մասը եզրափակում է ննջարանը իր պարս ու համեստ կահավորանքով։ Բանաստեղծի մահճակալի վերևում փակցված է սիրելի մոր լուսանկարը, որ նա ամենուր տանում էր իր հետ։ Իսահակյանի համար մայրը գերագույն սրբություն էր։ Նա մեր բազմադարյան պոեզիայի մեջ առաջիններից էր, որ գրեց մոր մասին, գովերգեց մայրական սերն ու նվիրվածությունը զավակների նկատմամբ։ Մոր սուրբ հայացքի տակ էլ բանաստեղծը կնքեց իր մահկանացուն 1957 թվականի հոկտեմբերի 17-ի առավոտյան, քնի մեջ, ինչպես ինքն էր երազել, չզգալ մահվան պահը։ Իսահակյանը չկա, բայց անմահ են նրա ստեղծագործությունները, որ հիացրել են շատերին իրենց գեղեցկությամբ եւ զգացմունքների հարստությամբ։ Իսահակյանի տուն թանգարանի խորհուրդն է պահպանել եւ նոր սերունդներին փոխանցել այն սուրբ մասունքները եւ իրեղեն վկայությունները, որոնք կապված են բանաստեղծի անվան հետ եւ կրում են նրա արարիչ ձեռքի դրոշմը։ Այս ամենը պահպանվում է թանգարանի անձնակազմի շնորհիվ։ Նրանց համար սա պարզապես աշխատավայր չէ, այլ երկրորդ տուն, և նրանցից յուրաքանչյուրը մեծ նվիրումով ու արմնացորդ կերպով կատարում է իր պարտքը գրողի հանդեպ։ Առայժմ մի մրահուն աղջիկ տեսա Ռիալտոյի կամուրջին, հորդ մազերը գետ գիշերվա և հակինտներ ականջին, աչքերը սև, արևներ սև, արևների պես անջրեն, գալարում էր մեջքը թեթև, ծաղկանկար շալի մեջ, աչքս դիպավ աչքի բոցին ու գլուխս կախեցի, ժպտած շպտով առեղծվածի հավերժական կանացի, միամիտ չեմ հավատամ քեզ, տարապանքս փորձ ունի, մի մրահոն կույս էր քեզ պես, կոտրեց սիրտս պատանի։